Քաղցկեղի հիվանդությունը տարածված է ամբողջ աշխարհում։ 2012 թվականին Գյումրիում գրանցվել է քաղցկեղով հիվանդության 324 դեպք, իսկ մարզում 547։ Նախնական տվյալներով 2013 թվականին հիվանդների թիվը Գյումրիում եղել է 330, մարզում 560։ Ներկապային Գյումրու ռոցկաբանական հիվանդանոցում ստացիոնար բուժում է ստանում 32 մարդ։ Գյումրիում ինչ որ տոկոսային հարաբերություններ կան, որտեղ չարվորակ նույնակոչտրոյի հիվանդներն ավելի շատ են, քան համեմատած մյուս մարզերից։ Դա երևի կախված է սոցիալական վիճակից, հետ երկրաշարժյան ստրեսային վիճակից, աճ չկա, նույնն է ինչ որ սովետի ժամանակ, բայց ժողովուրդը ուշ է դիմում, ժամանակին չեն դիմում, դրա համար այդ ցանր հիվանդները ավելի շատ են։ Հիվանդության բարձր ցուցանիշ նկատվում է հիմնականում երիտասարդ կանանց մոտ։ Մեծ տարածում ունի կրծքագեղձի չարորակ քաղցկեղը, որին հաջորդում է արգանդի վզիկի ուռուցքը։ 2013 թվականին Հայաստանում 384, իսկ աշխարհում 500,000 արգանդի վզիկի քաղցկեղի դեպք է գրանցվել։ Հորմոնային խախտումները, ստրեսային վիճակը, վնասվածքները, ուշ ցնտաբերությունը, հղիության ընդդադումը, պատճառը ոթի կեղտոտությունն է, ռադիացիա է, Проблемные шатка, них нормально суворакан ծևով չեն ապրի։ Նախորդ տարում տղամարդկանց մոտ նկատվել է ավելի շատ թոկերի աղեստամոքսային տրակտի, միզասեռական օրգանների քաղցկեղ, սեռական օրգանների քաղցկեղի առաջացման պատճառն ըստ ռուսկաբանի կարող է համարվել նաև միասեռականությունը։ Միզասեռական օրգանների առաջացման պատճառները, ապա դրանց մեջ մեծ դեր գրավում է աշխատանքային պայմանները, նույնպես քրոնիկական հիվանդությունները, ծխելը։ Վերջին 40 տարում ըստ Գյումրու ուռուցքաբանական դիսպանսերի վիրաբույժների ճարագայթային եղանակով քաղցկեղի բուժումը մինչև օրս իրականացված լավագույն փորձն է։ Արդյունավետությունը այսպես է, եթե կիրառվում է կոմպլեքս բուժում, որպես մնացած բոլոր եղանակների հետ միևնույն ժամանակ, բարձրացնում է կյանքի որակը հիվանդի և ապրելության ուրեմն ժամկետն է երկարացնում։ Միջինը 5-10 տարի։ Թեև արդյունավետ է, սակայն կարող է վնասել մյուս առողջ օրգանները, մասնագետը վստահեցնում է, այլ կերպ հնարավոր չէ։ Կրծքավանդակը ճարագայթելու դեպքում հաճախակի վնասվում է սիրտը, թոքը, որովայնի օրգանների ժամանակ լյարդը։ Այն որ քաղցկեղը մարդիկ համարում են մահացու, հիվանդություն սխալ է, ասում է Վալերիկ Շիրինյանը։ Ընդամենը պետք է արագ ախտորոշում, կանխարգելում և բուժում։ 40-45% դիմում են բժշկին այն դեպքում, երբ արդեն հիվանդությունը երրորդ-չորրորդ փուլերում է, իսկ երրորդ-չորրորդ փուլերում արդեն հիվանդին օգնելը կամ հնարավոր չէ, կամ օգնում ենք շատ քիչ։ Իսկ եթե հիվանդը դիմում է առաջի փուլում, ապա պետք է նշել, որ մոտարբես 80-90% հիվանդը ապաքինվում է, բուժվում է։ Քաղցկեղով հիվանդ անձանց Հայաստանում վիրահատում են վճարովի հիմունքով, եթե չի գործում համավճարի սկզբունքը։ Եթե կա վճարման այս տարբերակը, գումարի մի մասը տրամադրում է պետությունը, իսկ մյուսը հիվանդը։ Պետպատվերի շրջանակներում վիրահատվում են հենաշարժողական խնդիրներով անձիկ արցախյան և հայրենական պատերազմի մասնակցած վետերանները և սոցիալապես անապահով ընտանիքի հիվանդները։ Նարեկ Իրակոսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։